Horizon Shaunakume, Ashhatan Kabarevzes, Karavarutyan aysorvan niste, Varchapeti Pashtonakatar Nikol Pashinyan, sksel e sahmanadrakan datarani hulisi 17-i voroshmane andradarnalov. Na sheshtel e vor sahmanadrakan datarana hastatel e hunisi 20-in teghi unetsats artahert khortharanakan entrutyunneri artyunknere. 8-erord gumarman azgayin zhogovum klini 107 patgamavor. Khaghakatsiakan paymanagir ek unena 71 mandat, Hayastan dashink 29, Pativunem dashink 7 mandat, hishetsrel e Nikol Pashinyane. Շնորհավորել ճգնաժամային պայմաններում ազատ և մրցակցային ընտրություններ անցկացնելու կապակցությամբ։ Շնորհավորում եմ Հայաստան Դաշինքին և պատիվ ունեմ Դաշինքին խորհրդարան անցնելու առիթով։ Ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ընտրությունները դարձել են ներքաղաքական ճգնաժամի հաղթարման միջոց, մինչդեռ նախկինում մենք սովոր ենք եղել ընտրությունների արդյունքներով ներքաղաքական ճգնաժամեր ունենալու պրակտիկային։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը ընտրությունների արդյունքներով կայացված որոշման մեջ մի շարք կարևոր շեշտադրումներ է արել։ Դրանցից այս պահին ուզում եմ անդրադառնալ ատելության խոսքին վերաբերվող հատվածին։ Մեջբերում եմ Սահմանադրական դատարանի որոշումից։ Սահմանադրական դատարանը հաշվի առնելով վարչապետի սահմանադրական կարգավիճակը և լիազորությունների ծավալը Հայաստանի սահմանադրական ժողովրդավարության պայմաններում, ինչպես նաև քաղաքական մեծամասնության ունեցած ազդեցությունը հանրային իշխանության մարմինների համակարգում, ընդգծում է նրանց կողմից գործում միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտությունը հայաստանյան քաղաքական խոսքում ապելության, բռնության, վիրավորանքի և արժանապատվությունը նվաստացնելու կասկած հարուցող խոսքի և վարքագծի որևէ դրսևորում, ներառյալ նաև նախընտրական քարոզչության ժամանակ հնչեցվող խոսքում բացառելու նպատակով։ Ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի կողմից իրականացվող նախընտրական քարոշչությունն ուղղված է ընտրողների վստահությունը ձեռք բերելուն, ամրապնդելուն։ Այս գործընթացում առանցքային դեր պետք է կատարի տնտեսական, սոցիալական, պաշտպանական և այլ բնագավառներում քաղաքական ուժերի ծրագրային դրույթների մասին ընտրողների իրազեկումը և այդ դրույթների առարկայական քննարկումը, չբացառելով նախընտրական քարոզչության ժամանակ սուր քննադատական խոսքը, որը սակայն չպետք է ուղեկցվի ատելության, բռնության, վիրավորանքի և արժանապատվությունը նվաստացնելու կասկած հարուցող խոսքով և վարքագծով։ Ընդ որում նշված գործընթացի արդյունավետության ապահովման հարցում մեծ դեր ունեն ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերը, մեջբերման ավարտ։ Բոլորիս ուշադրությունը հրավիրում եմ այն փաստին, որ տվյալ գնահատականը վերաբերվում է ոչ միայն նախընտրական քարոզարշավին, այլև ընդհանրապես քաղաքական խոսույթին ու վարքագծին։ Որպես խորհրդանական ընտրություններում հաղթած քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող և ժողովրդի կողմից ընտրված վարչապետ, ուզում եմ ասել հետևյալը. Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ազգային ժողովում և ազգային ժողովից դուրս տրամադրված է կառուցողական, փոխադարձ հարգանքի վրա հիմնված աշխատանքի, հանուն մեր երկրի անվտանգության, բարեկեցության և զարգացման։ Մենք վճռական ենք ժողովրդի առաջ մեր ստանձնած պարտավորությունները լիարժեք կատարելու գործում և պատրաստ ենք համագործակցային ապելության խոսքից, բռնության խոսույթից, վիրավորանքից, արժանապատվությունը նվաստացնող բառապաշարից զերծ աշխատանքի, ինչպես խորհրդարանական, այնպես էլ արտախորհրդարանական ուժերի հետ։ Ինչպես գիտեք, իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում անցած գիշեր հանգիստ է եղել։ Այդ մասին կառավարության նիստից առաջ լրագրողներին ասել է Արարատի մարզպետ Ռազմիկ Թևոնյանը։ Նա տեղեկացրել է, որ երասխի գյուղապետը, որը վիրավորվել էր 2 օր առաջ, հիմա լավ է զգում իրեն, բնակիչների շրջանում խուճապ չկա։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից տեղեկացնում են, որ Արման Թաթոյանի գլխավորած խումբը հուլիսի 20-ին փաստահավաք աշխատանքներ է իրականացրել Արարատի մարզի երասխ գյուղում։ Արդյունքների հիման վրա ներկայում ամփոփվում է պաշտպանի արտահերթ զեկույց անգլերենով և ապացույցներով հիմնավորված։ Մարդու իրավունքների պաշտպանը ևս մեկ անգամ հատուկ արձանագրում է, որ երասխի հարևանությամբ ադրբեջանական կրակոցները հանցավոր բնույթի են, կատարվում են քաղաքացիական բնակչության կյանքի և առողջության, այլ կենսական իրավունքների համար իրական վտանգավոր եղանակով։ Դրանք ոտնահարում են քաղաքացիական բնակիչների անդորը և խաղաղ կյանքը։ Ի դեպ, այսօր երեկոյան հորիզոնի հիմնական թողարկմանը դիտեք Արամ Աբրահամյանի հարցազրույցը Արման Թաթոյանի հետ։
Lehastana եւ Ucrainan համատեղ հայտարարություն են տարածել դատապարտելով Վաշինգտոնի եւ Բերլինի միջև ձեռք բերված համաձայնությունը հյուսիսային հոսք երկու գազատարի շուրջ, նշելով, որ այդ որոշումը լրացուցիչ քաղաքական, ռազմական եւ էներգետիկ սպառնալիքներ է պարունակում Ուկրաինայի եւ ընդհանրապես կենտրոնական Եվրոպայի համար։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Միացյալ Նահանգները եւ Գերմանիան համաձայնության են եկել հյուսիսային հոսք երկու գազատարի շուրջ։ Վաշինգտոնը հրաժարվել է գազատարի շինարարության պատճառով Գերմանիայի հանդեպ պատժամիջոցներից, Գերմանիան էլ իր հերթին կաջակցի Միացյալ Նահանգների փորձերին եւս 10 տարով երկարաձգելու ռուսական գազի տարածումը Ուկրաինայով։ Իրանում արդեն մի քանի օր է զանգվածային ցույցեր են տեղի ունենում։ Պատճառը խմելու ջրի պակասն է, որից մեծապես տուժել է Խուզեստան նահանգը։ Հաղորդվում է մի քանի զոհի մասին։ Ստեղծված ճգնաժամի ֆոնին ցուցարարները նաեւ հակակառավարական կոչեր են հնչեցնում։ Վերջին մի քանի տասնամյակների ընթացքում Իրանին պատուհասած ամենաուժգին երաշտի պատճառով երկրի բազմաթիվ քաղաքներում մարդիկ զրկվել են խմելու ջրից։ Ջրի պակասը հատկապես լուրջ բնույթ է կրում Խուզեստան նահանգում, որտեղ այս խնդրից տուժել է 700-ից ավելի բնակավայր։ Խմելու ջրի հասանելիության պահանջով Իրանի հարավարևմուտքի մի շարք քաղաքներում եւ բնակավայրերում զանգվածային բողոքի ակցիաները շարունակվում են արդեն 1 շաբաթ։ 30-ից ավելի ցույց տեղի է ունեցել միայն 2 շաբթի եւ 3 շաբթի օրերին։ Բողոքի ակցիաների ժամանակ մի շարք դեպեր են արձանագրվել։ Ըստ իշխանությունների ցուցարարները կրակել են իրավապահների վրա, 1 ոստիկան մահացել է։ Ցույցերը ցրելու ժամանակ 14 իրավապահ վիրավորվել է։ Հաղորդվում է նաև երկու ցուցարարի մահվան մասին։ Ըստ սոցիալական տարբեր հարթակներում հրապարակված տեսանյութերի ոստիկաններն ակցիաները ցրելու ժամանակ օգտագործել են արցունքաբեր գազ, լսվել են նաև կրակոցներ։ Ցուցարարներն էլ իրենց հերթին տարբեր առարկաներ են այրել։ Ըստ արևմտյան լրատվամիջոցների ջրի պակասի պատճառով կազմակերպված ցույցերը նաև հակակառավարական դրսևորումներ են ստացել։ Թեհրանում հավաքված մի շարք ակտիվիստներ իշխանությունների դեմ կոչեր են հնչեցրել։ Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին հրապարակայնորեն ցույցերին է անդրադարձել հուլիսի 21-ին։ Նա իր Instagram-ի էջում գրել է, որ պաշտոնյաները պարտավոր են հոգ տանել Խուզեստանի հիմնախնդիրների մասին։ Իրանի տնտեսությունը վերջին տարիներին մեծ վնաս է կրել մասամբ ամերիկյան բաջամիջոցների պատճառով, որոնք վերականգնվել են 2018 թվականին Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփի կողմից։ Տնտեսական անկման պատճառներից մեկն էլ կորոնավիրուսի համավարակն է։ Իրանն այժմ պայքարում է COVID-19-ի 5-րդ ալիքի դեմ։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Չինաստանի Հենան նահանգում հեղեղների պատճառով զոհերի թիվը հասել է 33-ի, եւս 8 մարդ անհետ կորած է։ Աղետի գոտում է գտնվում ավելի քան 3 միլիոն մարդ։ Վտանգավոր հատվածներից 100 հազարավոր մարդիկ են տարհանվել։ Հեղեղից տուժել է 200 հազար հեկտարից ավելի գյուղատնտեսական ցանքատարածություն։ Տեղատարապան ձրևների հասցրած տնտեսական վնասը գնահատվում է ավելի քան 1 միլիարդ յուան։ Չինաստանի կենտրոնական նահանգներում հորդարատեղումները սկսվել են հուլիսի 17-ից։ Ըստ օթերևութաբանների, առաջիկա 3 օրերին դրանք չեն դադարի։ Իշխանությունները գրեթե 6000 զինվորականի են ուղարկել որոնողափրկարական աշխատանքներին աջակցելու համար։ Հայաստանում 3 կատարվել է 5034 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 225 նոր դեպք։ Ունենք 91 առողջացած եւ 2 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդության պայմանին փաստացի բուժում է ստանում 3797 պացիենտ։ Ոստիկանությունից տեղեկացնում են, որ 3-3-օյան ուժեղացված ծառայություն է իրականացվել մայրաքաղաքում։ Տարբեր կասկածանքներով բաժիններ բերման է ենթարկվել 49 անձ, կատարվել են խուզարկություններ եւ զննություններ, որոնց արդյունքում հայտնաբերվել են տարբեր տեսակի հրազեն, զինամթերք եւ այլն։ Ըստ հաղորդագրության, բացահայտվել է նաեւ ապորինի թմրաշրջանառության 4 դեպք։ Հայտնաբերվել են տարբեր տեսակի թմրամիջոցներ, այդվում մեթամֆետամինի նմանվող։ Հայտնաբերվել է նաեւ մեքենայի կեղծ համարանիշ։ Բերման ենթարկված անձանցից 2-ը ձերբակալվել են։ Երևանում եւ Երևան մտնող ճանապարհահատվածներում իրական։ Շիրակի մարզի Կառնուտ գյուղի տարածքը բնակատեղի է եղել դեռևս վաղ բրոնզի դարում։ Մասնագետները 2015-ից պեղումներ են կատարում եւ ակնկալում են մի շարք հարցերի պատասխաններ ստանալ։ Դիմացը Դիմացը դաշտերն են, բերրի հողերը, թիկունքում սարերը, որոնք նպաստավոր են անասնապահության զարգացման համար։ Հենց այս տեղանքում է գտնվում ներկայիս Կառնուտ գյուղը։ Նույն տարածքում է գտնվել նաև վաղ բրոնզեդարյան բնակավայրը, այսինքն 5000 տարի առաջ ու հիմա էլ բնակատեղի ընտրության հարցում կարևոր գործոնները նույնն են։ Հիմա ու այն ժամանակ այս տարածքում գյուղացիները զբաղվում են անասնապահությամբ ու հողագործությամբ։ Կուրարաքսյան մշակույթը շատ հայտի նստակյաց
ժողովուրդ էին, որոնք որ զբաղվում էին շատ, որ ասեմ, երևի թե ոչ շատ տարբեր քան ժամանակակից։ Գյուղը անհիմնականում հողագործություն, անասնապահություն։ Ու ժամանակակից գյուղի մի հատվածը, ավելի հարավային հատվածը զգացվում է, որ նոր գյուղը մտնում է արդեն դաշտերի մեջ, բայց հին գյուղը մոտավորապես նույն գծի վրա, նույն լանդշաֆտի վրա, ինչ որ վաղ բրոնզեդարյան բնակատեղին։ Եվ հետո, եթե նայեք երևացող Շիրակի դաշտի ողջ գյուղերը շարժվում են դաշտի և սարերի հատման վայրում, որը որ ամենահարմար իդեալական պայմաններն էին և հողագործությամբ զբաղվելու և թեկունքում գտնվող սարերում կամ բլուրներում անասնապահությամբ զբաղվելու։ Ինչքան են տեղանքում ապրել, երբ է վերաբնակեցում եղել, այս ամենն ուսումնասիրում է իտալացի հնագետ Աննա Պաուլա Պասերինին, ռադիոածխածնային թվագրության մեթոդով է հուշարձանը ստույգ թվագրում։ Առնվազն մի քանի 100 տարի այս տարածքը բնակեցված է եղել։ Կարելի է ասել, որ նույն տեղանքը մարդիկ վերաբնակեցրել են գենետիկական հիշողությամբ։ Վաղ բրոնզի տարում Հայաստանի ամբողջ տարածքն արդեն բնակեցված է եղել։ Իսկ օրինակ Իտալիայի պատմությունը որպես մշակութային կենտրոն սկսվում է շատ ավելի ուշ։ Կառնուտի հնավայրում է նաև ճարտարապետության, այսպես ասենք, սկզբնաղբյուրը։ Ճարտարապետ Լիլիթ Տերմինասյանը չափագրում է ու գծագրում բացված կառույցները, դրանց միայն հիմքերն են պահպանվել, բայց դա էլ բավարար է փաստելու, որ վաղ բրոնզի դարում կանոնավոր նախագծով են տները կառուցվել։ Կառնուտի ճարտարապետությունը աչքի է ընկնում շատ կանոնավոր հատակագծով, որ տեսնեք ինչպիսի ուղիղ անկյուններ են, եթե նկատել եք, շատ մեծ ճշգրտությամբ ուղիղ անկյուններ են ստացել, մոտավորապես մեր պատկերացմամբ մոտապես 3 մետր թռիչք են ունեցել։ Կանոնավոր ուղանկյուն հատակագծումը այսօր էլ հայկական ճարտարապետության մեջ կիրառվում է։ Ճարտարապետական մեկ այլ առանձնահատկություն է նշվում ճարտարապետը, որը հանդիպում է Կառնուտի հնավայրում։ Հետաքրքիր երևույթը զուգահեռ պատեր են գնում իրար, որ իմ կարծիքով մեկը մյուսի համար կարծես հենապատ է աշխատել։ Ուժեղացնելու համար պատը զուգահեռ են տարել։ Հնագիտական ուսումնասիրությունները պարզելու են այդ կառույցների և դամբարանների ժամանակագրական կապը։ 2000 քառակուսի մետր տարածք արդեն պեղված է։ Հնավայրի սահմանները շատ ավելի ընդարձակ են։ Մի մասը, սակայն, վնասվել է տարբեր տարիներին գյուղում կառուցված շինությունների պատճառով։ Լուսինե Հայրապետյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 18-ին։Օպերատորների հետևյալ կապուղիներով Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։